Կյանքում 3 գերանհասկանալի երևույթներ կան։ Արտո Թունջ Բոյաջյանի երկի բառերը, քվանտային ֆիզիկան, ու թե ինչի է աղջիկը տուշը քսելուց, սեցի բերան բացում։ Բարո ձեզ, ես կարատեի Հայաստանի չեմպիոն եմ։ Հասկանում եմ, ինձ նայելուց կարատեի չեմպիոնը իմ հետ հեչ չի բռնում։ Դա նույնն է, որ ինձանից հետո Բեն Բարձրյանը Գոռ Վարդանյանը ու ասի, նայիք ինչպիտ են կաներ եմ թխել։ Բազմազավակ ընտանիքի ծնողները 9-րդ երեխու ծնվելուց հետո նավսյակի շորերով են քնել ու սախտան լույսերը վառած։ Հենց արտահայտություն կա, չէ, ով որ թվին գնացել է, մնացել է այդ թվի մեջ։ Ես որ գնացել էի Ամերիկա, այնտեղ հանդիպեցի իմ աղբոր Վարսավիր հերոս Զայի հետ։ Երբ որ ինքը իմացավ, ես նոր եմ եկել Հայաստանից, ասեց, «Յա, բալա նորմալ է, սաղ լույսը նորմալ տալում է»։ «Լարի, արի, քեզ քեզ ինչ ուրա սիրեմ, սառը յուպիկ խմես, կարող է դերբի պլիտկա ուտես»։ Comedy Stand Up, այսօր, Armenia Premium-ի եթերում։